շատ տարածքում, դե երևի գիտեք, այն ինչքան կարողացա փորձեցի քշեմ, քշեցի երևի, Ոնց արեցիք, որ Հայաստանից եք քշել։ ու այլ տարբերակ չունենք։ Սա մեր համար ուղղակի ընտրություն չի, սա մեր համար գոյապահպանման խնդիր է։ Պետք է քշենք։ Ճտերես։ Երկրորդ տարբերակ չունենք։ Մոտենաք մայրի։ Ոնց է Դա ոչնչացում։ Պետք է կատարել։ Ես էլ ձեզանից իրանց համար թոռնիկն է։ Պետք է ամեն ինչ անենք, որ իրանք հայի ինքնությունը, ազգայինը, մեր եկեղեցին և վերջին հաշվով մեր պետությունը կարողանան պահել, որտեղ Աստված մի արասցի, չեմ էլ ուզում ասեմ, եթե ինչ լինի, մենք կորցնում ենք այդ ամեն ինչը։ Եկեք ձեր համար ծափահարենք, ձեզ համար։ Մեր բոլորի հաղթանակի։